Ընտրակաշառք տալու եւ ստանալու դեպքերի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեյում իրականացվող քրեական վարույթի շրջանակում փաստական տվյալներ են ձեռք բերվել նաեւ այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը Հայաստանի Հանրապետությունում բնակվող մի շարք քաղաքացիների կողմից իրենց օգտին քվեարկելն ապահովելու հարցի շուրջ նախնական համաձայնության է եկել Ռուսաստանի Դաշնությունում բնակվող ազգությամբ հայ քաղաքացու հետ։ Դրա դիմաց ռուսաստանաբնակ քաղաքացուն խոստացվել է կուսակցության ղեկավար կազմի միջոցով ապահովել Տաշիր ընկերությունների խմբին պատկանող եւ Ռուսաստանի Դաշնության տարածքում գործող բանկից արտոնյալ պայմաններով վարկ ստանալու գործընթացը։ Բրատ, դու թե կարա դու թե ասես ձեր մոտ բան անեն։ Ինչ։ Բադեշկա։ Սա կարող անեմ, ստել, ընդել, դու պրոբլեմ ունես, ապե։ Չէ, որովհետև ես որ մեր աղբորը տենամ կուրսի պայեմ, էլի մեր աղբերներին, ջոգի, գա հունիսին մի հատ գաս։ Չէ, ապե օգոստոսին։ Ընտրության վատ գաս մի հատ, հունիսի 1-ին գաս մի քանի օրով, մի 7 օրով մի հատ գաս տաս։ Ապե ես գիտե կարամ գասամ։ Քո ցավը տանեմ։ Անկորը դառնա դե գիտես, պատասխան։ Հա, բա։ Դե լավ, ես որ աղբորը տենամ, տղա աղբոր մոտից զանգեմ, տես զրուցեին։ 15-27 տանիքի քավոր է, Սամո ջան, ումը զանգեմ, իմացած իրանց որ կա։ Դե բա всё, բա։ Ասա սաղ ձեր ընտանիքներով, բարեկամներով ուպոր ելեք։ Գնացեք գմփսրեք։ Սամ ջան, աղբերես։ Ձեր գյուղապետը բան է, ինչ է։ Արա գյուղապետով աղբերդ որ զանգե, դրանք ով են вообще, Սամո ջան։ Ջան։ Դե որ աղբերը տեսնում է, դրանք խառնվում են իրար գյուղում։ Ջան։ 4, 5 հատ շոֆերներ ունեմ իրանց ընտանիքներով, Սամո ջան։ Հա։ Իրանք 40 ընտանիք է պահում, ապեր, որ մեկին ասեմ, դե պատկերացրել, Դե 30 ընտանիքին էլ ասա, Սամ ջան, 30, 40 ընտանիքին, մորքուր, հորքուր, հորողբոր տղեկ, հորողբոր աղջիկ եք, սաղին էլ ասա։ Ապե, ասել եմ, ասել եմ, ասա։ Հա, ցավը տանեմ։ Ես որ ընդեթամ իրանց ասեմ, մի հատ մի 300 հոգի, 400 հոգի իմ Սամո աղբորս զա բլագադարյու։ 30, 40 հոգու ասես ընտանիք, էդի եկա բան ա։ Ասա մի 1000, 1500 դամ, մենք Արարատի մարզում ես կտանք։ Ջան, բա քո ցավը տանեմ։ Էդի եկա բան ա, մեռնեմ քեզ, կեթամ աղբորը կասեմ մեր։ Որ դու էլ կասես, Նարեկին էլ կասենք։ Այդ Թոման ուգա լավ բան անում են գոնե իրան, Սամո։ Դե եթե ընտրություններից հետո տենանք, էլի գործ-մորձի գոնե դնեն ընձի։ Դե դու էլ կասես ինչ պետք է։ Մտ գործի դնեն ընտրությունից հետո եթանք աշխատենք էլի, Սամ ջան։ Դեպուտատի գործ, ինչի գործ, ախպեր, պիտի դեպուտատը լինես։ Բա ես քո ցավը տանեմ։ Народный депутат։ Ես քո ցավիկը տանեմ։ Ասում է իրանց ձեռն է, ասում եմ ախպեր, էս իշեցեց, ասում է, դե ճանաչում է։ Բան ինչ, գիր ախպեր, ա։ Դե քրոջ տեղեն է, չէ, Ֆորաբանկի բանը, ա։ Դե մի չարխերը կա, ջոգում ես, մենք իրանց պիտի օգնենք, իրանք է մեզ։ Մենք չէ կարա Նարեկով այդ հարցը լուծենք, պիտի մեծ փող կարելի է վերցել, այդ սաղ պրծուն եմ սաղ։ Ասա ախպեր, մեր ախպերը, մեր հիմա լիքը չարխեր անում, ասա, հա, օգնենք ախպեր, ինքն են դե ա։ Սա ստրոյկա է վերցել մեծ ախպեր, նես չի որ իրան ասում ենք ձեր մեզ պարկով փող տա, Սամ ջոգիր, հա։ 5-10 միլիոն որ պրծնեմ, Սամ ջան, ջոգիր։ Այսօր ասում է, պետք է ախպերս բերվանք, ասում է մի բերան ինքը զանգիտ է, մեր իրանց համար էդի ոնց որ մի բաժակ ջուր լինի, Սամո ջան, ասում է։ Էդ ինչ փող է իրանց համար։ Իրանց բանկն է, ջոգում ես, Սամո ջան։ Ջոգիր ախպեր։ Ասում է, ախպեր, կարելի է լավ փող բռնել։ Ոնց էլի։ Բա ախպերդ ինչ ասում, Արտաշատ ոնց է ձեր մոտ վիճակը։ Արա վիճակը մենք ենք որոշում, եղանակը մենք ենք ասում, ոնց կլինի։ Սամո ախպեր, ասում եմ, ասում է, Բեր եղանակի տեսության начало սվաստե ասում է ոնց է։ Մենք ենք եղանակը փոխում, Սամո ջան, կարանք փոխենք քամի, կարանք փոխենք շոգ, կարանք փոխենք ոնց ուզենք, ախպեր։ Դե քո ցավիկը տանեմ, արա։ Հակակոռուպցիոն կոմիտեն իրազեկում է. արտերկրում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին որևէ պարագայում նյութական կամ այլ շահի դիմաց չներգրավել ընտրական իրավախախտումների մեջ և զերծ մնալ ինչպես առերես, այնպես էլ հեռահար հաղորդակցության միջոցով Հայաստանի Հանրապետությունում բնակվող քաղաքացիների ազատ ընտրական իրավունքի իրացմանը խոչընդոտելուց, զգուշացնելով, որ բոլոր նման դեպքերը գտնվում են կոմիտեի մշտական ուշադրության ներքո և անխուսափելիորեն արժանանալու են խիստ ու համարժեք իրավական արձագանքի։